Մայիսի 24-ին ժամը 17:20-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանությունը ազանգ է ստացվել, որ մի անձ նռնակով մտել է Աբովյան քաղաքի Ատիս փողոցի բանկերից մեկը։ Անմիջապես դեպքի վայրը ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների եւ Աբովյանի քնչական բաժնի օպերատիվ խմբերը։ Ըստ նախնական տեղեկությունների նռնակով զինված տղամարդը բանկի տարածքում գտնվող անձանց կյանքի համար իրական վտանգ առաջացնելով պահանջել է հետ վերադարձնել բանկում գրավադրված իր բնակարանը, որն արդեն իսկ հարկադիր կատարման ծառայության կողմից վաճառվել է։ Տղամարդը սպառնացել է պայթեցնել բանկը։ Ոստիկանության ծառայողների բանակցությունների արդյունքում տղամարդը հանձնել է F1 տիպի նռնակը։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության կոտայքի բաժին։ Յուրեղավանի 50-ամյա բնակիչն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Աբովյանի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով եւ 335-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Իրավապահների իրականացրած միջոցառումների շնորհիվ կատարվածի արդյունքում տուժածներ չկան։